Հայաստանը սպառազինության մատակարարման պայմանագիր է կնքել Մոսկվայում, Ազատություն.am-ը գրել է: Մոսկվայում անցկացված Արմիա 2021 արտսյունաբերական ծուսանձի շրջանում Հայաստանը սպառազինության մատակարարման պայմանագիր է կնքել Ռուսաստանյան ընկերությունների հետ: Հայտնել է ռուսաստանի ռազմատեխնիկական համագործակցության դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգաևը: Շուգաևը սակայն մանրամասներ չի նշել: Պայմանագրերը ষ্টորագրողների շարքում մեր ավանդական գործընկերներն են. Ղազախստանը, Հայաստանը, Բելարուսը, Ուզբեկստանը եւ իհարկե Հնդկաստանը, Չինաստանը, Միャնմարը, ըստ Ռիանովստի ասել է, է Շուգաևը։ Ավելիվաղ Ալեքսանդր Միխևը լրագրողերին փոխանցել է, որ Արմենիա 2021-ի շրջանակում արդեն կնքվել են ավելի քան 20 գործարքներ, ավելի քան 2 միլիարդ եվրո արժողությամբ։ Ըստ հայաստանի ռազմական գերատեսչության սպառազինության մոսկովյան ցուցահանդեսը աիցելել հայաստանյան երկու պատվիրակություն՝ պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի գլխավորած պատվիրակությունը եւ պաշտպանության նախարարի տեղակալ Կարեն Բրուտյանի գլխավորած պատվիրակությունը, որը կմասնակցի մինչեւ օգոստոսի 28-ին մոսկվայում անցկացվելիք Armia 2021-ին, ռուսաստանի ռազմաเทคนิคական համագործակցության դաշնային ծառայության, Իրկուտ, Կամազ եւ ալկազմագերպությունների ղեկավարների հետ հանդիպումներին եւ պայմանագրի ਕ੍ਰਿੜੀ ਕੰਖਮਾਨ